Լավելի բռատել չեմ դիմանում, մեռնում եմ։ Մի րոպե դուրս գա։ Էսով ազանի տարիանա։ Ես եմ զորիցա։ Էս տան մեջ 1000 տարի դրվածքը ոչ ոք չի փոխի։ Ակոյնի մուշ բարուշ պետք է գա փոխի, բեթիներից դու ջարդա։ Հա! Ո՞մաս բնալո։ Всё, ախպեր։ Հանեցի։ Խի բդի սենսը ներերը, սենս մի բան բդի լեն նուրավակ վենք իրար գլխիարը, խի լեն ու բոլորերին իրար կողջ չեն գլնում է խը։